Տադա։ Մեր մեջ ասած։ Պարոն Միրզախանյան, պարոն Միրզախանյան, աշներս լուզ։ Պարոն Միրզախանյան, Ամերիկա են գնում։ Ես արդեն Ամերիկայում եմ։ Չէ, չէ, սպասեք, իրար հետ պիտի գնանք։ Ես արդեն մի գիծ գնացել եմ։ Հասկացա, չերեսքի։ Ախ։ Պարոն Միրզախանյան, հիշում եք, այն որ հովանավորեցիք, մի հատ բենզ սարքեցինք։ Հրավեր ունենք, գնում ենք Ամերիկա։ Լավ եք արել։ Դե ոչինչ, ես ծառը իշկան բանայլում, բանն է բանայլում։ Ինչ ասած, սիրուն բանա, բայց չեմ հիշում։ Ոչինչ, ոչ։ Գնում եք Ամերիկա։ Ոսրած նայ, էդ երբ հասցրանք երգեք, հայտնիանաք։ Ճիշտն ասած, մի հատ քփուրով երգ երգեցինք, միանգամից հայտնիացանք։ Մալադեց, ապրես։ Դες ես երբ եմ քեզ ասել, հիմիկ բան, մշակույթը քֆուր սիրում ա, քֆուր։ Երբ եք գնում։ Անկեղծ ասած, պետք է շուտ մտնենք դեսպանատուն, մի երկու հատ տես թուղթ մուղթ ա էլի պետք։ Ոչ մի դեսպանատուն մտնել։ Մարդը Միրզախանյան նստած ասում ենք, բա։ Էս նայ, զանգում եմ դեսպանատուն։ Դեսպանատուն։ Նայ սովորեցնում։ Հա՞։ American դեսպանատուն։ Հի-հա-հու։ How are you? Արևմտանգլերեն եմ խոսում։ I'm Mirzakhanian, Mirzakhanian. Հա։ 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 Անջատա։ Վախեցան անջատա։ Ասես որ կտրուկ, ասես պարզ անգլերեն ես խոսում, վախենում են անջատում են։ Բայց որ ասես թույլ մուլ ես խոսում, վիզա չեն տալի։ Այսինքն հիմա տվեցին։ Ինչ թղթեր ա պետք, որ մտնենք դեսպանատուն, գնանք Ամերիկան։ Դե անկեղծ ասած, այստեղ ով ա հովանավորում, որ գնանք հասնենք այնտեղ, ով ա հովանավորելու։ Ստեղ ոչինչ։ Շատ շնորհակալություն, պարոն Միրզախանյան։ Անկեղծ ասած, ես վստահ եմ, որ դուք չեք մերժելու։ Չէ, ստեղ ոչինչ որ ասում եմ, այսինքն ես չեմ կարող։ Ինչի՞։ Դարդերս թազեցնում։ Այ մարդ մի տարիներ առաջ Միրզախանյանը, բարի մարդ, այն հայերի համար, որ իսկապես վիզայի կարիք ունին, ասենք պիտի հասնին այնտեղ, բուժում էր, թաղում էր, ես իմ ինչեր բարեգործական ֆոնդի տակ վիզա եմ իրանց համար դասավորում։ Փողը։ Ես ասում եմ բարեգործական, դու ասում ես 5000 դոլար, բան, բարեգործական։ Այսինքն փող։ Դե նվիրատվություն, տալիս են, վերցնում։ Ծանոթ ունեք դեսպանատանը։ WhatsApp-ով զանգի ասա։ Ինչ WhatsApp, նստած եմ ստեղ։ Չէ, ինչ ծանոթ, մի 10 հոգու հա, մեկին չպատմես։ 10 հոգու հավաքում եմ, ասում եմ, հոգին 5000 դոլար տվեք, կմտնեք դեսպանատուն, ձեր վիզան կառնեք, բայց ես ծանոթ չունեմ, ով մտնում էր վիզա ստանում էր 5000-ը, ես վերցնում եմ, ով էլ վիզա չէր ստանում 5000-ը հետ իմ տալի, ես մաքուր եմ աշխատում, Աստված վկա։ Բա հետո ինչ եղավ։ Փուռը տվի։ Բայց դուք պրոբլեմ չունեք, մի մտահոգվեք, հոպարը մեծ ընկեր ունի Ամերիկա, ինչ պետք է կանի։ Ինքը Ամերիկայի բարեգործական ֆոնդի Քրիստին Ֆերսթն է։ Բացի Քրիստին Ֆերսթը, ինքը Լոս Անջելեսի բնապահպանական սերտիֆիկետի նախագահի Ռայս։ Ինչ բարի ընկեր ունեք։ Ես ասեմ բարի, դու երկու անգամ ավելացու, դու չես պատկերացնի թիթլը ինչ բարի մեկն է։ Թիթել։ Հա, դե չարբաղի թաթուլն էր գնաց ընդ լավ թիթել, հա։ Այնքան բարի մարդ է թիթել, այնքան բարի մարդ է։ Ընդ այդ բարեգործական ֆոնդի ներքո այդ տատի պապիներին հավաքում է, տանում է, խնամում է, պահում է, նից էլ հավես ունի։ Ու հետո քանի որ ինքը բնապահպանական բանի Քրիստի Ֆերսթն է նախագահը, իրիկուներ այդ տատի պապիներին տանում է այդ իր այգիներում։ Ջան։ Այդ տատի պապիները այդտեղ խոտ-մոտ կա, տենց քաղում են, սես պուճուր-պուճուր փաթեթավորում են, չորացնում են, մանուշակ լամպուշկաներ ա կախ, էս պապի տատիները նայում են, ուրախանում են, ես ասեմ, մալադեց քեզ թիթը։ Լա, լա։ Հետա որ դուք պրոբլեմ չունեք։ Այ տես մի հատ էլ հոպար ես ունեմ, որ բարեգործական ֆոնդ ունի Ամերիկայում։ Ցավը տանեմ, մենք հայերս Ամերիկայում լրիվ բարեգործության ենք զբաղվում։ Բայց հիմա Ամերիկա նստած է։ Որտեւ նախանձ են, ամերիկացիք նախանձ են, հենց տեսնում են մենք հայերս թե բուտիկում եկել է, ինչ որ բարեգործություններ ենք անում, նախանձում են։ Նախանձ են։ Դրանք տենց են։ Ինչ երգեր եք ընդ երգելու։ Պարոն Միրզախանյան, անհոգ եղեք, քաղաքական ոչ մի ենթատեքստ չկա։ Անգամ կարանք գովազդ մտնենք։ Մտեք։ Գովազդ։ Չէ, չէ, մտեք։ Քաղաքականություն, հա լուրջ։ Հիմա ժամն է, ցավը տանը, ինձանից քեզ խրատ, կյանքիդ մեջ։ Պիտի միշտ զգուշ ես։ Տեսնես ինչ պահի, կապված, կախված քո շահերին, որտեղ պետք է քեզ մտնես դրա ոռը։ Այսինքն, հիմա հարմար պահն է, որ մտնենք Ամերիկայի ոռը։ Ապես։ Մտածում եմ, բայց ոնց մտնենք Ամերիկայի ոռը։ Երգերով։ Դե ինչ երգեր եք երգելու։ Նու Թաթայի երգերը, Թաթուլի երգերը, Անդի, Անդի, արի գնանք, լավ քեֆ անենք Հայաստանի սարերում։ Շատ լավ է, այ այդ երգի բառերն էլ փոխում ես, երգում եք, ասում եմ գրի։ Արի գնանք լավ քեֆ անենք, այ, արի գնանք լավ քեֆ։ Արի։ Եկեք գնանք, չէ, չէ, եկեք հայեր գնանք մտնենք Ամերիկայի։ Ոռը։ Ես սիրում եմ այդ բառապաշարը, բայց կարող է ամերիկացիք չսիրեն։ Եկեք փոխենք։ Եկեք հայեր գնանք մտնենք Ամերիկայի ծոցը։ Ահա։ Ռուսից յան տանք, կանեփ ցանենք մեր Թաթուլի բաղերում։ Ով չի տեսել, թո տեսնի, Լոս Անջելեսը սիրուն է։ Քո պապիկին, քո տատիկին խնամում եմ ես, խնամանքի դոլարներով ռոժ-ռոժ նստում եմ։ Ամբալ, ասում եմ, հուզվել եմ, մազերս կանգնել է, ձեռքս ես հատյուրում։ Գրել ես։ Հա։ 1, 2, 3։ Պատրաստ։ Եկեք հայեր գնանք մտնենք Ամերիկայի ծոցը, ռուսից յատան կանեփ ցանենք մեր Թաթուլի բաղերում, ով չի տեսել, թո տեսնի, Լոս Անջելեսը սիրուն է, քո պապիկին, քո տատիկին խնամում եմ ես, խնամանքի դոլարներով ռոժ-ռոժ նստում ես։ Կա։ Անջատան։ Հա։ Անջատան։ Վախեցան անջատան։ Սենց որ կտրուկ ես, դե Ամերիկայում ինչեր եք երգելու։ Անդի, Անդի, եկեք հայեր գնանք մտնե։ Վայ։ Հա, այն երկար։ Եկեք հայեր գնանք։ Արա ոնց է երգը օրիգինալ, արդեն խառնեցի։ Ինչ ձև էր։ Եկեք չէր։ Եկեք, եկեք հայեր գնանք։ Եկեք գնանք լավ քեֆ անենք Հայաստանի, հա, եկեք գնանք լավ քեֆ անենք։ Արի, արի գնանք լավ քեֆ։ Արի գնանք, արի գնանք։